Եվ այսպես ուշադրություն հրատապտաղեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք, մինչև էլ շատ կարևորը և հետաքրքիր։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է հերթական դավաճանության դեպքը։ Խոսքը նրա մասին է, որ այսօր բոլորս էլ տեսանք, թե ինչպեսի ինֆորմացիա էր զինվորական սպան հասցրել թշնամական գործակալական ցանցին, Հնդկաստանից գնված զենքերը նկարահանել և ուղարկել են ադրբեջանցի գործակալներին և դրա դիմաց ստացել գումար։ Պետական գաղտնիքի հրապարակում, ինչպես գիտենք, ինչ վերաբերվում է բանակին, շատ բաներ նույնիսկ բանակի ներսի անձնակազմը չպետք է իմանա, էլ ուր մնաց ժողովուրդը, լրատվականները և Հայաստանից դուրս։ Որովհետև այդ ամեն ինչը միանգամից հասնելու է թշնամուն, եթե ժողովուրդը կամ լրատվականները հաղորդեցին մի բան, բացառվում է, որ դա Ադրբեջանին չհասնի։ Թող Հայաստանը լինի անվտանգ, զինվորները լինեն խաղաղության մեջ, մենք էլ ոչ մի բան չիմանանք։ Բայց արի ուտես, որ կան մարդիկ, ովքեր որ 1-2 կոպեկի համար պատրաստ են գնալ ազգի դավաճանության։ Եթե սա լիներ կոռուպցիոն գործ, որ ինչ-որ մեկին կաշառել են եւ այլն նման դեպքերում հասկանալի կլիներ, բայց խոսքը վերաբերվում է երկրի անվտանգությանը, խոսքը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության բանակին, ժողովրդին։ Ծախել են ինֆորմացիան թշնամուն և մենք այս բանակի ներսի աղբով ուզում ենք լուրջ դիմակայության գնալ թշնամու հետ ու դեռ մի բան էլ ակնկալում ենք այդ դիմակայությունից հաջողություններ։ Իրականում պետք է մաքրել բանակի ներսում լճացած այս աղպակույտը և այն դուրս շպրտել բանակի ներսից, քանի որ դա քայքայումը, դա շարունակականը, ինչ-որ մեկը տեսավ, որ ինչ-որ մեկը նման բանով սկսել է գումար վաստակել, շարունակական ընթանալու է, առաջին փորձը արեցին, չբռնվեցին, փողի համը ընկավ նրանց բերանները, գործը շարունակվելու է, մինչև որ բռնվեն։ Տեսնում ենք, որ բռնվողները շատ է, 20 թվականի պատերազմից հետո կրկնակի դավաճանություն է նման բան անելը, որովհետև դու բանակ ես պահում էսօր և դու այդ բանակով պատրաստվում ես քո երկիրը պահել։ Եվ ինչ որ մեկը որոշում է, որ պետք է բանակի մեջքից հարված հասցնի, այն դեպքում, որ 20 թվականին այդ բանակը հազիվ ոտքի կանգնեց, ծնկի էր եկել, վիրավոր էր այդ բանակը և բոլորի սպարտքն է կանգնել բանակի կողքին, անկախ քաղաքական հայացքներից, եթե ասում ենք բանակ, նշանակում է երկիր, այստեղ քաղաքականություն, կուսակցություն դրանք էական նշանակություն չունեն։ Բանակի համար պատասխանատվություն կրում է բանակի իշխանությունը և նման բացահայտումների համար էլ համապատասխան մարմիններ, ինչպես որ ազգային անվտանգության ծառայությունը։ Մենք կարծում ենք, որ այս ամեն ինչ տեղի է ունեցել փողի համար, ընդդեմ հայրենիքի ապելությունը դժվար թե այդքան խորացած լիներ նման զինվորականների մեջ, որ փորձեին ծախել երկիրը փողի համար, բայց մենք բոլորս էլ լավ գիտենք, որ զինվորականների աշխատավարձերը առաջվանից բարձրացել է և դժգոհություն մինչև այսօր չկա։ Իհարկե ասում են, որ պարեկները ավելի շատ գումար են ստանում, քան սահմանին կանգնողները, եթե խորանանք, սրանք այլ բաներ են և այլ հասկացողություններ են, դրա համար էլ չենք կարող ասել, որ պարեկները պակաս են կամ ավելին սահմանին կանգնողներից, որովհետև եթե եղավ կռիվ, այդ կռվի ժամանակ առաջին հերթին պարեկներն են գնալու սահման և հավասարաչափ կանգնեն այդ սահմանին կանգնող պայմանագրայինների կողքին։ Եվ այսպես ուշադրություն հրատապտաղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև էլ շատ կարևոր է։ 3 ադրբեջանա-իրանական սահմանին տեղի էր ունեցել երկրաշարժ, որից հետո պարզվեց, որ Ադրբեջանը կրել է լուրջ կորուստներ։ Ադրբեջանական իշխանությունները հայտնում են մի քանի զոհերի և հարյուրավոր վիրավորների մասին, նաև կան փլվածքներ, շենքեր և նույնիսկ զորամաս ադրբեջանական իշխանությունները մինչև այսօր փորձել են թաքցնել հետևյալ փաստերը, թե իրենք ինչքան կորուստներ ունեն։ Որոշ արկյուրների փոխանցած տեղեկատվությունների համաձայն ադրբեջանական
մեկը գյուղ է, որ չնչացվել, որը եղել է բավականին հին գյուղ եւ բնականաբար այնտեղ իտները եւս եղել են բավականին հին ադրբեջանական իշխանությունները պնդում են, որ նման բան չկա։ Իհարկե, ադրբեջանի իշխանությունների համար այս ընթացքում միայն Հայաստանի Հանրապետությանը պահանջներ ներկայացնելն է եւ այդ պահանջների տեր կանգնելն է։ Լեռնային Ղարաբաղը մերն է, Սյունիքը մերն է, ամբողջ Հայաստանը մերն է, Ալիևի ոտանավորն է դարձել սա, որը ինքը բարձրացնում է բոլոր կառույցներում, բոլոր եվրոպական խորհուրդներում, մի խոսքով ամենտեղ, որտեղ խոսքը գնում է հայ-ադրբեջանական հակամարտության մասին, ինքը խոսում է իր պահանջների մասին, բայց կան նաև աղբյուրներ, որոնք պնդում են, որ վերջին շրջանում Ադրբեջանի նախագահը խորը միասթափություն է ապրել իր մտերիմ գործընկերների կողմից, Թուրքիայի կողմից։ Թուրքիան վերջին շրջանում բավականին պասիվ է Ադրբեջանին աջակցելու գործում, և մենք տեսնում ենք նաև, որ թուրքական իշխանությունները ինչպես են փորձում հեռացնել իրենց Լեռնային Ղարաբաղի և հայ-ադրբեջանական խնդրից։ Թուրքիան ստացել է մեսիջ Ամերիկայի և Եվրոպայի կողմից, Թուրքիային զգուշացրել են, որ եթե նա խառնվեց հայ-ադրբեջանական խնդրին և շարունակեց աջակցել Ադրբեջանին, ապա Թուրքիայի վերջը վատ է լինելու, առաջին հերթին Թուրքիային հարվածելու է ՆԱՏՕ-ից դուրս շպրտելով, քանի որ Թուրքիան կրակի վրա բենզին է ավելացնում, այսպես են կարծում ՆԱՏՕ-ում, երբ իրենք խոսում են Լեռնային Ղարաբաղի և հայ-ադրբեջանական սարսափելի կոնֆլիկտի մասին, որը կարծես թե լուծում չունի։ Ինչպես կարող է դա լուծում ունենալ, երբ Թուրքիայի իշխանությունները շարունակաբար փորձում են սպառնալ Հայաստանին, որ եթե Հայաստանը չգնա Ադրբեջանի հետ զիջումների, ապա Հայաստանը կունենա պրոբլեմներ Թուրքիայի հետ, և տվյալ դեպքում բնականաբար Հայաստանի իշխանությունները չեն կարողանում խնդրին տալ այնպիսի լուծում, որը ընդունելի կլինի նաև այս ժողովրդի համար, բայց մենք տեսնում ենք հետևյալը, որ Թուրքիան հետ է քաշվել։ Թուրքիան հետ է քաշվել, բայց Ադրբեջանը արիուտես, որ հետ չի քաշվել և նման ցանկություն էլ չունի, ադրբեջանական իշխանությունները շարունակում են Հայաստանից ինչ-որ բաներ պահանջել, որոնք երբևիցե չեն եղել իրենցը և երբևէ չեն էլ լինելու իրենցը թուրքական իշխանությունների կողմից։ Այս ընթացքում շրջանառվում է հետևյալ սպառնալիքը միայն, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտի պատճառով փակված է հայ-թուրքական սահմանը, բայց արի ուտես, որ Թուրքիան պահ է գալիս, երբ դա մոռանում է, և պահ է գալիս, երբ դա հիշում է։ Սա կապված է եղել Ադրբեջանի հետ, ադրբեջանական իշխանությունները, երբ ցանկացել են Թուրքիան դրա մասի Հայաստանին ասելը, և երբ չեն ցանկացել, Թուրքիան լռել է, և Թուրքիայի համար նշանակություն չի ունեցել նախապայմաններ հայ-թուրքական հարաբերությունների վերականգնելու։